Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Պարոն Գաբրիելյան, ընդդիմադիրները այստեղ նաև կաշառք են, կաշառքի մաս են տեսնում։ Ինչ բյուջեով է իրականացվում։ Տեղյակ։ Տեղյակ չեմ, ճիշտն ասած, տեղյակ չեմ։ Կոչվում խաղաղության ձայն։ Բայց չեմ կարծում, որ կարա կաշառքի մասին խոսք գնա, որովհետև մարդիկ, եթե ես չեմ սխալվում, ես ճիշտն ասած չգիտեմ, անվճար է թե գնում եմ, բայց ենթադրում եմ, որ վճարովի է։ Հիմա թե կաշառքը որն ասել է, չգիտեմ, եթե մարդիկ խորովածի համար վճարում են։ Ներողություն, բայց դժգոհում եմ, որ խորովածի համար վճարում են։ Քաղաքացիները պարբերաբար մոտեցան, ասացին, որ գիտեին անվճար է, եկել էին այդ Ես եթե չեմ սխալվում, ներողություն եմ խնդրում, եթե չեմ սխալվում, ամեն մի տան համար մի մասնավոր է ներկայացնում։ Բա պետք է անվճար բաժանեի։ Դե իրենք Այդ դեպքում, այդ դեպքում էլ կասեիք բարեգործական ակցիա, կաշառք, նախընտրական, խայտառակություն, կառաուլ, всё пропало։ Պարոն Գաբրելյան, ընտրություններին դուք ինչքան եք կանխատեսում, ԿՊ-ն ինչքան տոկոս կհավաքի։ ԿՊ-ն աշխատելու է, որպեսզի տանի ջախջախիչ հաղթանակ այդ ընտրություններում։ Եվ բոլոր մրցակիցների հանդեպ։ Ջախջախիչը տոկոսային ինչքան է վստահ օրինակ։ Ջախջախիչը ըստ էության տոկոսով կամ պայմանական ասեմ, ինձ համար 60 պլյուս է։ Այսինքն հեշտությամբ կարծում եք, որ ԿՊ-ն կհավաքի։ Չէ, ասում եմ, ինձ համար 60 պլյուս է, ես ասեցի հեշտությամբ, ես ասեցի քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը հետևողականորեն աշխատելու է, իրագործելու է իր առաքելությունը, իր գործառույթները, որպեսզի կարողանա 60 պլյուս տոկոս արձանագրի ընտրությունների արդյունքում։ Մնացածը որոշում են Հայաստանի Հանրապետության քաղաքացիները։ Իսկ եթե հանկարծ չստացվի 60 պլյուս։ Իսկ եթե հանկարծ չստացվի 60 պլյուս, կարա ստացվի 70, կարա ստացվի 50, կարա ստացվի 40, ըստ իրավիճակի էլ պետք է որոշումներ կայացվի։ Իսկ եթե հանկարծ ստացվի այնպես, որ դուք դառնաք ընդդիմություն։ Ուրեմն մենք կմնանք ընդդիմություն։ Չի մենք ընդդիմություն չենք եղել, մենք Հայաստանի Հանրապետության ամենաերկարատև ընդդիմություններից մեկն ենք եղել։ Պարոն Գաբրելյան, մեկ էլ մի հարց։ Այստեղ խորովածի երաժշտության տակ հնչում են դիսկոտեկային համապատասխան երգեր։ Ինչ եք կարծում, խորովածի մասին երգ չպիտի հնչեր։ Տարբեր երգեր կարան հնչել, ճաշակին ընկեր չկա։ Օրինակ դուք ինչ երգ կուզեք։ Իսկ դուք ինչ երգ։ Չէ, ինչի ես հո կազմակերպիչ չեմ։ Ես ձեր նման մասնակից եմ, ես կազմակերպիչ չեմ։ Դուք ինչ երգ կուզեիք լսել։ Ես ձեր նման կազմակերպ, ես օրինակ իրիկունը կգամ համերգը կլսեմ։ Կարծիքը խորովածի երգ չէիք ուզի, որ հնչեր։ Դե կլինի ինչ թվում է այս, այլ ինչ կարծում որ չունի։ Երեկոյան համերգին էլ եք։ Այո, այո։